Ողջույն սիրելի հայրենակիցներ, ուղիղ նորանտապանն է և մեր զրուցակիցն է այսօր միջազգայնագետ պատմաբան Սոնա Նազարյանը։ Բայց ես տիկին Նազարյան, շնորհակալություն, որ այս ժամին մեզ հետ եք։ Օրերս բաց նամակով Facebook-յան ձեր էջում դուք դիմել եք Նիկոլ Փաշինյանին 12 կետից բաղկացած առաջարկ հորդորով, որը իրականացնելու դեպքում ձեր իսկ խոսքերով ընթերցում եմ ձեր ուրեմն կարծիքը, որն իրականացնելու դեպքում կապրենք խաղաղ ու ոչ ոք չի հանդգնի ոտնձգություն կատարել մեր դեմ։ Պետք է խնդրեմ մանրամասն, ավելի մանրամասն ներկայացնել այդ 12 դրույթներից յուրաքանչյուրը եւ մեկնաբանել եւ հիմնավորել, քանի որ ինձ հետաքրքիր թվացին դրանք, ես կարծում եմ հեռուստադիտողին եւս։ Շնորհակալություն, այսպես ասեմ, տարիներ շարունակ այս բոլոր դրույթները անընդհատ առաջարկել եմ իհարկե հրապարակումների ձևով եւ դրանք անընդհատ փոփոխվել են տարիների ընթացքում, որովհետև երբ ես երևի 13-14 թվականներին էր առաջի անգամ սկսեցի գրել կոմպլեկտավորված բոլոր կետերը միասին, այն ժամանակ տարբեր են եղել այսօրվանից տարբեր են եղել այդ ուրեմն առաջարկներս, որովհետև տարիների ընթացքում առաջարկների մի մասը իրականացվել է կամ փոփոխվել են ուրեմն հրամայականները եւ ես փոխել եմ իմ առաջարկները։ Օրինակ տարիներ առաջ կային առաջարկներ բոլոր սահմանապահ դիրքերը ապահովել տեսադիտարկման ջերմատեսիլ գիշերային սարքերով, բայց բնականաբար ոչ մեկը դրան բանի տեղ չէր դնում եւ ցավալի է, բայց պիտի ասեմ, որ 2016 թվականի ապրիլյան պատերազմից հետո նոր սկսեցին ապահովել դիրքերը այդ գիշերային ջերմատեսիլներով, ինչքանով են ապահովված դեռևս չգիտեմ, բայց մինչև այդ երբ որ առաջարկվում է տարբեր մարդկանց կողմից նաեւ իմ կողմից ապահովել դիրքերը միշտ պատճառաբանում են, որ դրանք բավական թանկ են, իսկ ես գտնում եմ, որ հանուն ապահովության, հանուն մեր զինվորի եւ մեր երկրի ուրեմն անվտանգության ցանկացած գումար կարելի է ծախսել միայն թե ապահով լինի մեր զինվորի կյանքը, 18-20 տարեկան մեր որդիների կյանքը եւ մեր երկիրը։ Ուրեմն կամ ասենք առաջարկում էի մեր գիտնականների առաջարկած ուրեմն գիտական նյութերով ապահովել, սարքերով ապահովել մեր սահմանները, դա տեսնում եմ, որ ընթացքում կա, նաև Կարեն Վարդանյանը մեծ ներդրում ունեցավ դրա մեջ, բայց հիմնական մնացած բոլոր կետերը մնացել են նույնը։ Ես այսպես եմ մտածում, եթե իմ տունը, ընդունենք տունը, պաշարված է թշնամիներով, ուրեմն առաջին հերթին մենք այդ տան պարիսպները պետք է ամրացնենք, պարիսպների մոտ դնենք բավականին զարգացած զենքեր, լավ պատրաստված զինվորներ եւ այլն, մեր տունը ապահովենք սնունդով, ջրով, այն ամեն ինչով, ինչ որ պետք է, նոր մտածենք տունը վերանորոգելու, գեղեցկացնելու կամ չգիտեմ հարուստ ապրելու մասին։ Դրա համար ես միշտ մտածել եմ, որ մենք գտնվելով պատերազմական գոտում պարտավոր ենք մեր յուրաքանչյուր ծախս հաշվարկել հենց այդ նկատառումից, որ շրջապատված ենք թշնամիներով եւ մեր երկիրը պետք է դարձնենք մի փոքրիկ ամրոց, իսկ ազգը բանակ։ Երբ ես մի քանի անգամ առաջարկել եմ նաև աղջիկներին պատրաստել ուրեմն ռազմական պատրաստություն անցնել, շատերի մոտ կարծիք է կազմել, թե ասում եմ աղջիկներին բանակ տանել, այդպես չի։ Ես չեմ ասում աղջիկներին բանակ տանել, ես ասում եմ աղջիկները նույնպես 5-6 ամսով, ինչպես մնացած տղաները ոնց է ասում են ուչեբկա են անում, այդպես էլ աղջիկները թող իրենց բնակության վայրերում կամ ուսումնական հաստատություններում անցնեն այդ ռազմական արվեստի տիրապետելու ուրեմն շնորհքը, եւ հետո նստեն իրենց տները։
Երբ որ Աստված չանի պետք կա, աղջիկը նույնպես կարողանա կանգնել իր զինվորի կողքին, իր որդու, իր ամուսնու, իր եղբոր կողքին։ Ես գտնում եմ, որ եթե մեր երկիրը մենք վերածենք փոքրիկ ամրոցի, իսկ ժողովրդին ազգբանակի, այդ դեպքում ոչ մի թշնամի չի հանդգնի, ուրեմն շարժվել դեպի մեր կողմ, որովհետև կհասկանա, որ ինքը գործ ունի մի հզոր ամրոցի հետ։ Մենք մեր ծախսերը բոլորը պետք է հաշվարկենք հենց այդ տեսանկյունից։ Անկեղծ ասած, բոլորիս էլ հա ուրախացնում է, որ երկրում ինչ որ մի լավ բան է, ուրեմն, ասենք նոր տարվա բաներ են դրվում, հա, հետաքրքիր փայլեր եւ այլն, բայց ամեն անգամ ես մտածում, տեսնես այսքան ծախսը, որ այստեղ արվեց, ինչ կարելի էր անել դա բանակի համար կամ ճանապարհների համար։ Տեսեք, մենք շատ վատ ճանապարհներ ունենք, Փառք Աստծո, հիմա մի փոքր բարելավում են այդ ճանապարհները, բայց մենք կարիք ունենք լրացուցիչ ճանապարհների։ Օրինակ, Երասխի մոտով անցնող ճանապարհը անցնում է հենց թուրքերի քթի տակով, իսկ 2018 թվականի գարնանը թուրքերն առաջ տվեցին, ադրբեջանցիները առաջ տվեցին իրենց դիրքերը, եւ չնայած հետո Նիկոլ Փաշինյանը ասում էր, որ դրանք եղել են այդ առաջ տալը, եղել են իրենց միջդիրքային տարածքների հաշվին, բայց միևնույն է, դա նշանակություն չունի։ Մեր ճանապարհն ընկավ իրենց ուրեմն թիրախի գրակային թիրախի տակ եւ Աստված չանի, եթե պատերազմական իրավիճակ լինի, բնականաբար նրանք դա կօգտագործեն եւ կրակի տակ կպահեն այն ճանապարհը, որը Երևանը կապում է Սյունիքի եւ Արցախի հետ։ Մենք ինչ ճանապարհ ունենք Սյունիքի եւ Արցախի հետ, դա հենց Երասխով անցնող մեկ ճանապարհն է, մյուսը Սոտքով։ Երկուսն էլ բավական մոտ են հայ-ադրբեջանական սահմանին եւ բավական թիրախավորված։ Դրա համար կարծում եմ, որ մի երրորդ ճանապարհ էլ է պետք։ Հաջորդը միջպետական ճանապարհը, Հայաստանից Վրաստան անցնող ճանապարհը, որ անցնում է ուրեմն Սադախլույով, հա, այս ճանապարհը անցնում է հայ-ադրբեջանական սահմանի մոտով եւ ես գտնում եմ, որ եթե ուզում ենք, անդադ լինում է, որ նրանք նույնիսկ կրակոցների տակ են պահում, հիշում եմ անցյալ տարի երբ անցնում էինք Վրաստան, մեր վարորդը անջատեց բանի ավտոբուսի հետ տրանսպորտի, այսինքն բաները լույսերը եւ նոր անցանք, որովհետեւ նրանք լույս տեսնելուց կրապում էին։ Այսինքն, տեսեք, Վրաստան անցնելու ճանապարհն անգամ գտնվում է հայ-ադրբեջանական սահմանի մոտ եւ նրանց կրակակետերի տակ։ Մենք պիտի շատ ուշադիր լինենք հատկապես ռազմավարական ճանապարհների նկատմամբ, ունենանք դեպի Արցախ տանող եւ մեր բոլոր սահմանները տանող նորմալ ճանապարհներ, հաշվի առնելով, որ պատերազմի ժամանակ հոսքը շատ է լինում, զինվորներ է ստանում, զենք է ստանում, Աստված մի արած, բայց վիրավորներ եւ զոհվածներ է զբերում եւ այլն։ Այս ամեն ինչը պիտի հաշվի առնենք։ Ուրեմն մեր յուրաքանչյուր ծախսը պետք է մտածված լինի, այն որ պարգևավճարներ են ստանում այստեղ այնտեղ ու ասում են, որ դա արդարացված է, ինձ համար անկեղծ ասած արդարացված չի։ Ինձ համար արդարացված կլինի, եթե սահմանը պահող զինվորականը ստանա այդ պարգևավճարը, զինվորը ստանա այդ պարգևավճարը, հետո մնացած բոլորի ուրեմն աշխատավարձները կարողանան մի քիչ բան անել, հա, հավասարակշռել, հետո նոր ինչքան ուզում են պարգևավճար ստանան։ Հետ ճիշտ չի, որ մասնակիցներից ոմանք ստանում են 70-80 հազար, մյուսները ստանալով 300-400-600 հազար, մի հատ էլ ստանում են կամ 1 միլիոն ու ստանում են եւս մի այդքան պարգևավճար։ Ես գտնում եմ, որ մանավանդ այս հունիս-հուլիս ամսին ես պատերազմական վիճակում ինձ համար բոլորովին ընդունելի չէր ցանկացած պարգևավճար բացի զինվորականներից։ Ես գտնում եմ, որ եթե ուզում ենք սահմանը պինդ պահել, ուրեմն հարկավոր է բարձրացնել սահմանապահ ուրեմն պայմանագրային զինծառայողների աշխատավարձները եւ մենք դրանով երկու հարց կլուծենք։ Նախ մեր տղամարդիկ չեն ձգտի դուրս գնալ եւ Ռուսաստանի համար ասֆալտ փռել կամ տներ կառուցել, չգիտեմ, շինարարություններ անել, այլ կձգտեն սահմանը պահել, իրենց ընտանիքներին մոտ լինել եւ եթե ընտանիքներին ու զինվորականներին տրվի բավական մեծ հնարավորություններ, ասենք
սահմանամերձ տարածքներում տուն ունենալու, հողամաս ունենալու, չգիտեմ, մի խոսքով այն ամեն ինչ որ հնարավոր է եւ բարձր աշխատավարձ, շատերը կձգտեն գնալ հենց մեր սահմանների մոտ եւ այնտեղ աշխատել ու մոտ լինել ընտանիքներին։ Դրանով երկու հարց փաստորեն մենք կլուծենք եւ արտագաղթը կկանգնեցնենք եւ սահմանները կամրանան հենց մեր ուրեմն մեծահասակ տղամարդկանցով։ Ինչով եմ ես նաև դա կարևորում։ Տեսեք, այս վերջին ընթացքում եւ անընդհատ զոհվում են 18-20 տարեկան, մինչեւ 30 տարեկան տղամարդիկ։ Ուրեմն հին Սպարտայում եւ ընդհանրապես կամ հին Իսրայելում եղել են օրենքներ, որտեղ օրինակ դեռևս երեխա չունեցած ընտանիք չկազմած տղամարդկանց պատերազմի չեն տարել, որովհետև այս տղաները զոհվելով իրենց հետ տանում են ոչ միայն ոչ իրենց կյանքը ու իրենց ծնողներին թողնում սքի մեջ, այլ նաև այն երեխաներին, որոնք իրենցից պետք է ծնվեին։ Յուրաքանչյուր երիտասարդի կորուստը դա կորուստ է մի քանի հոգու եւ ոչ թե մեկ հոգու։ Ուստի գտնում եմ, որ Հայաստանի սահմանի ամենադժվար տեղերում ավելի լավ կլինի, որ 40-նանց, 45-նանց տղամարդիկ կանգնեն եւ հիմա կասեք, գիտեմ 45-նանցը դա բան է, այդ արդեն պահեստազորից դուրս է, բայց համենայն դեպս այդպես եմ գտնում, որոնք որ արդեն սերունդ են թողել երկրին, ազգին եւ Աստված մի արասցե, բայց որ մի բան էլ լինի, գոնե կիմանանք, որ մարդը կյանք է ապրել, ոչ թե 18-20 տարեկան, դեռ նոր պետք է սկսել կամ թեկուզ մինչեւ 30 տարեկան նոր պետք է սկսել կյանքի համը տեսնել ու այդ տղան գնաց հետնել տարավ երեխաներին, որ իրենից պետք է ծնվեին։ Հետո գտնում եմ, որ մենք պետք է զինվենք հնարավորինս հարցակողական զենքերով։ Մինչև հիմա անընդհատ Ադրբեջանը զինվել է հարցակողական, մենք պաշտպանողական զենքերով։ Դա իմ համար անընդունելի է։ Պատերազմը ունի մեկ օրենք, կամ դու ես վերացնում իրեն, այսինքն պատերազմն ավարտվում է Բաքվում, կամ ինքն է վերացնում քեզ, պատերազմն ավարտելով Երևանում։ Ինչպես տեսնում ենք, նրանք անընդհատ Երևանի անունն են տալիս, հասկանալով, որ միակ տարբերակը, ուրեմն պատերազմը Երևանում ավարտելն է։ Ինձ համար տարբերակը Բաքվում ավարտելն է։ Չենք կարող անընդհատ այսպես սահմանային փոքր վեճերով պահպանել երկար ժամանակ խաղաղություն։ Մենք անընդհատ ապրելու ենք այս վիճակում, քանի դեռ պատերազմը չի ավարտվել։ Ուրեմն տեսեք, ինչու՞ն է պատմաբանների կարևորությունը եւ պատմության կարևորությունը ընդհանրապես կյանքում։ Պատմաբանը լավ գիտի իր ուրեմն կողքի իրեն շրջապատող երկրների պատմությունը նաև իր պատմությունը եւ նրանց գաղափարախոսությունը եւ լավ հասկանում է թե ինչի են ձգտում իր ուրեմն հարևանները։ Եթե մենք գիտենք, որ թուրքը Թուրան ստեղծելու գաղափար ունի, այսինքն ձգտում են Թուրքիան Ադրբեջանը միանալ եւ ստեղծել Թուրան, այստեղ մեջտեղից հանել մեզ, մենք լավ պիտի հասկանանք, որ մենք այլ տարբերակ չունենք, քան վերածվելու ամրոցի։ Ինչու Ադրբեջանը օրական մեկ զինվոր խփելով է ինքը բանանում, հա, ստրատեգիան այդպես է եւ չի անցնում լայնածավալ պատերազմի, որովհետեւ լայնածավալ պատերազմի դեպքում կարող է ինքը պարտվել։ Իսկ այսպես օրական 1 զինվոր, 2 զինվոր խփելով ժողովրդին ստիպում է արտագաղթել իր երկրից, մարդիկ մտածում են իրենց երեխային ազատել, փրկել այդ վտանգից եւ թողնում հեռանում են եւ վաղ մյուսօր Հայաստանում մնալու են շատ քիչ մարդիկ, իսկ դատարկ փուչ անկույզը հեշտ է կոտրել, հեշտ է լինելու կոտրելը։ Մանավանդ որ ինչքան քիչ է բնակչությունը, այնքան տնտեսությունը թույլ է։ Ուստի ես գտնում եմ, որ պետության առաջնային խնդիրը պետք է լինի նախ երկիրը տնտեսապես դարձնել ինքնաբավ։ Մենք պետք է կախված չլինենք, որ մեր ցորենը պիտի գա այս երկրից, այն մեկի երկրից եւ այլն։ Մեր հոսանքը, ջուրը, գազը եւ այլն պետք է լինի մերը, որովհետև դուք պատկերացրեք, եթե պատերազմի ժամանակ հանկարծ Ռուսաստանի մտքով անցավ գազն անջատել կամ հոսանքն անջատել տա կամ այն որ երկաթգիծ չունենք, որ կարողանանք պատերազմի ժամանակ գոնե օգտագործել։ Ու ինչ կլինի մեր վիճակը։
Այսինքն պետությունը, որը պատերազմում է, պետք է լինի ինքնաբավ, ինքը պետք է ունենա եւ իր սննդամթերքը, եւ իր բոլոր հնարավորությունները եւ կոմունիկացիաները լինի իր ձեռքին։ Հետո պետք է հնարավորություն ստեղծվի, որ երիտասարդները ժամանակին ամուսնանան, կարողանան կազմել ընտանիքներ եւ ձգտեն շատ երեխաներ ունենալ, որովհետեւ մեզ մոտ բավական շատ է արտագաղթը, բավական ուշ են ամուսնանում մեր երիտասարդները չունենալով հնարավորություն ընտանիք պահելու եւ ցավալի է, բայց պիտի 1-2 երեխա են ունենում, այսպես չի կարող ազգը երկար գոյատևել, սա վերածվում է արդեն մեռնող ազգի։ Գիտի Նազարյան, ես առաջարկում եմ այս փուլում կանգ առնեք, ես գիտեմ, հետևում եմ, ես ունեմ ձեր այդ կետերը, հետաքրքիր կետեր նշեցիք, հետաքրքիր կետեր դեռ պետք է նշեն։ Մենք ունենք հեռախոսազանգերը, երևույթ են արդեն ուզում են արձագանքեն, որպեսզի հնարավոր լինի երկխոսություն ստեղծել, դեմ չեք լինի, եթե մենք ընդունենք հեռախոսազանգ եւ դուք հետագայում շարունակեք մյուս կետերը։ Բարի, հեռախոսազանգը ընդհատվեց, բայց Ես կարծում եմ հիմա մենք կստանանք։ Ես շարունակեմ երևի, ուրեմն Չէ, Սոնա ջան, եթե կարելի է, ես ընդունեմ հեռախոսազանգ։ Դա։ Բարի։ Այո, բարև ձեզ, լսում ենք ձեզ։ Բարև ձեզ։ Ողջունում ենք Յուրին եւ այո։ Լսում ենք ձեզ։ Այո, բարև ձեզ։ Լսում ենք։ Ողջունում ենք Յուրին եւ շատ ճիշտ բաներ ասում, որ պետք է զինվենք մինչեւ ատամներս, մանավանդ մենք 12-ից մինչև 15 միլիոն արտասահման գլենդել եւ Հոլիվուդ շատ տեղեր հայտուն ունենք եւ շատ կամավորներ, շատ մարդիկ հայնասերներ տուր հավաքագրում են եւ մեր երիտասարդները պատրաստվում են կան եւ պաշտպանել հայրենիքը, բայց մի հատ բայց կամ հսկայական բայց, որ վաղակելու ժամանակ ասում են որ մենք այդքան կռվենք Քոչարյանի, Սերժիկի եւ այլ Գագիկ Ծառուկյան, որոնք միլիարդներ կերած եւ միջև հիմա դուրսը թափառում են եւ դժբախտաբար շատերը որ իմացված լինելով այս կառավարելի եւ անտարբեր անկառավարությունը որ նրանք չեն բանդարկվել արտասահմանից օգնություն չեն ստանալու եւ բոլոր հայությունը մենք իմս եղբայրներս բոլորս մերժեցինք այդ մարտին որ եկան ինտերնետուր հավաքագրելու մինչեւ Սերժիկը Քոչարյանը եւ Գագիկ Ծառուկյանը եւ ներքին ճշնամիները չվերանան ըստ արտասահմանից օգնություն շատ դժվար է հասկանալի է բարձ ասեմ ձեզի մանավանդ այդ կոնսերվա կողացողն ով էր Գրիգորյանը Մանվել Գրիգորյանը Բարի սիրելի հեռուստադիտող հասկանալի Այսինքն պայմանը դուք մարդկանցով պայմանավորում եք հայրենիքի պաշտպանության հարցն եք պայմանավորում դրանով Տիկին Նազարյան լսում եմ ձեզ Ես ընդունում եմ հեռախոսազանգի տիրոջ ուրեմն մտահոգությունները, այո այդպես է, որովհետև ցավալի փաստ է, որ մինչև հիմա մեր հանցագործները դեռ պատիժ չեն կրել իրենց արդարացի եւ Պետք է ասեմ, որ մենք արտագաղթում ենք, մեր ժողովուրդը արտագաղթում է, հեռանում է հայրենիքից, ոչ այնքան վատ վիճակի պատճառով, որքան որ անարդարության, ուրեմն պատճառով, հույսը կորցրած լինելու պատճառով եւ այլն։ Ընդունում եմ մեծ Թուրքայի ասածը, որովհետեւ տեսեք 2018 թվականին մենք բոլորս դուրս եկանք փողոց եւ իրականացրինք մեր կարծիքով հեղափոխություն, բայց իրականում մինչև հիմա ոչ մեկը պատժված չի, ոչ մեկը իր թալանը ետ չի տվել եւ բան չի փոխվել։ Տեսեք, դուք ասում եք ներքին թշնամին, հեռուստադիտողը ասաց։ Բայց մյուս կողմից հայրենիքը պաշտպանելը չպետք է մենք ուրեմն պայմանավորենք հանցագործների դրսում գտնվելով կամ ոչինչ չփոխելով, որովհետև հայրենիքը մնում է հայրենիք, իշխանությունը իշխանություն։ Եվ պիտի ասեմ, որ մենք այս վիճակին կմնանք դեռ երկար ժամանակ, քանի դեռ մենք անկած ենք ռուսական տիրապետության տակ, որովհետև միայն ազատ հայրենիքն է, անկախ հայրենիքն է, որ կկարողանա լուծել իր հարցերը ի օգուտ իր պետության եւ ժողովրդի։ Իսկ
լինելով գաղութ, ռուսական գաղութ, մենք իրականում ռուսական գաղութ ենք, մենք չենք կարողանում ոչինչ անել։ Այսինքն դուք արդարացնում եք այդ միտքը, այդ մոտեցումը, որ չենք օգնի հայրենիքին, քանի դեռ Ես գիտեմ, որ կօգնեն հայրենիքին, դրա համար ես չեմ, որտեվ գիտեմ, որ այսօր ջղայնացած են, այսօր մարդիկ հուսահատ են, սպասում են արդարացի պատիժների, սպասում են արդարության վերականգնման։ Թշնամին չի սպասում, Տիկին Նազարյան, թշնամին սպասում է։ Եթե Աստված մի արասցե հայրենիքի հանդեպ լուրջ մարտահրավերներ առաջ գան, հիշում եք 2016 թվականի ապրիլը, նույնիսկ խոսք էր պտտվում, որ այսեն ժողովուրդն է, որ խաղաղության ժամանակ արտագաղթում է, բայց պատերազմի ժամանակ ներգաղթում է, որքան ուրեմն երիտասարդներ վազեցին հայրենիք կանգնելու ուրեմն սահմանին եւ պաշտպանելու սեփական հայրենիքը։ Չպիտի մոռանանք, որ մեր յուրաքանչյուր սահման դա դարպաս է, դուռ է դեպի Երևան, եւ եթե Աստված մի արասցե կորցնենք օրինակ Արցախը, դա նշանակում է մենք հաջորդը կկորցնենք Սյունիքը, հաջորդը Երևանը եւ կփակենք մեր պատմության վերջին դուռը, ուրեմն վերջին էջը, բայց այդպես չի լինելու։ Մենք պիտի կարողանանք հզորանալ, ուժեղանալ եւ ուրեմն դա չպիտի լինի միայն ուրեմն բանակի հաշվին, դա պետք է լինի մեր դիվանագետների ջանքերի շնորհիվ, մեր կրթության շնորհիվ։ Ահա, անդրադառնամ նաև կրթությանը։ Տեսեք, Ադրբեջանում դեռևս մանկապարտեզից ինչքան վիդեոներ եք տեսել, չէ՞։ Մանկապարտեզից երեխային սովորեցնում ով է մեր թշնամին, ասում է հայը, ինչ պիտի անի եւ հերոսացնում են երկրում, իրենց երկրում։ Ուրեմն Ռամի Սաֆարովին, որը ընդամենը իր քաջությունը հերիքել է քնած մարդուն, քնած հային սպանելու, այսինքն իրանք այդ արժեքները կրող են։ Տեսեք, քանի հայ եք դուք տեսել, որ կծափահարի կտրված գլուխ տեսնելով, Թուրքի կտրված գլուխ տեսնելով, իսկ Ադրբեջանում 2016 թվականի ապրիլին, երբ որ մեր որդիների գլուխները տանում էին բացում ցույց էին տալիս 3 հոգի ունեցանք, չէ՞, Քյարամ Սլոյանը եւ այլն, ուրեմն որ գլուխները կտրել էին եւ տանում էին ցույց էին տալիս իրենց բնակչության մոտ եւ պատկերացրեք կանայք եւ երեխաները ծափահարում եւ ուրախանում էին այդ կտրած գլուխները տեսնելով։ Պետք է հասկանանք ի վերջո, որ մենք նույն արժե համակարգը ունեցող ազգեր չենք, մեր կողքինները գայլեր են ապրողները եւ դնել ու խաղաղության քարոզ անել պատերազմ երկրում ես դա դավաճանություն եմ համարում։ Իհարկե բոլորս ենք ձգտում խաղաղ ապրելու, խաղաղության, հանգիստ ապրելու, որ մեկս է ուզում պատերազմ, ոչ մեկս, որ մեկս է ուզում իր զավակներին, որդիներին, եղբայրներին կամ ամուսիններին բանակ ուղարկել եւ հետո չգիտեմ ինչ վիճակով ապրել, ոչ մեկս, բայց եթե մենք ապրում ենք հայերի կողքին, մեր զենքը անդադ մեր ձեռքին պետք է լինի եւ մեր կրթությունը հենց սկզբից դպրոցից ու մանկապարտեզից պետք է լինի հայեցի։ Դա չի նշանակում, որ մենք մեր երեխաներին դեռևս փոքրուց թուրքի նման սկսենք սովորեցնել, որ վարվեն նրանց հետ նույն ձևով, ոնց որ մենք իրենք են մեր նկատմամբ վարվում, թույլ լցնել մեր երեխաների հոգու մեջ, խոսքս դրա մասին չի, խոսքս նրա մասին է, որ մեր երեխան դեռ փոքրուց պետք է ստանա հայեցի դաստիարակություն, պետք է ուրեմն հայկական երգով, պարով, ռազմական արվեստով, պատմությունով, ընդ որում պատմությունն էլ բավական փոխելու տեղ ունի, շատ բան ունենք պատմության մեջ փոխելու։ Մենք մեր երեխաներին դեռևս փոքրուց պետք է սովորեցնենք կյանքի առաջնային ուրեմն բաները, հա, անվտանգության պայմաններին ծանոթ լինել, օրինակ առաջին օգնություն, օրինակ լողի դասեր, գնան մեքենավարության դասեր անգամ լինեն դպրոցում, իհարկե չեմ ասում, որ հետո պետք է տրամադրվի վարորդական իրավունք, որ հետո երիտասարդները հանկարծ գժություններ անեն ու իրենք իրենց կյանք վտանգեն, չէ, ուղղակի լինի հնարավորություն, որ երեխան կարողանա առաջնային ուրեմն իր եւ մյուսների առաջին օգնությունը կազմակերպել։
ինչպես ասեցի, գտնում եմ, որ այս պայմաններում հարկավոր է աղջիկներին, ուրեմն հենց իրենց ուսումնական հաստատություններին կից ստեղծել ռազմական արվեստի դասեր։ Դե արդեն նման բաներ արվում են, դուք գիտեք, կան դպրոցներ։ Մենք բոլորս, մենք մեծ տարիքի կանայքս հեռու ենք այդ ամեն ինչից եղել եւ շատ մի հատ լիցքավորած ինքնատիպ կարողանան կրակել։ Այնինչ, եթե պետք լինի, մենք պետք է կարողանանք կանգնել մեր տղամարդկանց կողքին։ Բացի դրանից մի շատ կարևոր բան, տեսեք, տարեկան մեկ անգամ մինիմում, նույնիսկ մի քանի անգամ Թուրքիան ու Ադրբեջանը զորավարժություններ են իրականացնում, նույնպես հիմա զորավարժություններ են իրականացնում։ Մենք անում ենք շատ ավելի ուշ հասկանում եմ ֆինանսի հարցը, բայց կներեք ֆինանսը կա, ուրեմն ֆինանսը հարկավոր է օգտագործել, ելի եմ ասում, ելնելով այն բանից, որ մենք պատերազմող երկիր ենք, այդ ֆինանսը ճիշտ է պետք դասավորել։ Ուրեմն զորավարժությունների ժամանակ ես ամեն անգամ սպասում եմ, որ մենք բոլորս պետք է ընդգրկվենք այդ զորավարժությունների մեջ։ Ինչպես։ Ես պետք է իմանամ, որ շարքային մի քաղաքացի ինչ պիտի անեմ պատերազմ սկսվելու դեպքում։ Ես պիտի վազեմ կողքի հացի փուռ հաց թխեմ իմ զինվորի համար։ Գնամ իրեր, ուրեմն փաթեթավորեմ, որ ուղարկեմ, գնամ սնայպեր կանգնեմ, գնամ հասնեմ հոսպիտալներ այնտեղ մեր զինվորներին օգնություն հասցնելու համար, թե ինչ պիտի անեմ։ Այսինքն բոլորը պետք է, անխտիր բոլորը պետք է իմանան, թե պատերազմի ժամանակ ով ինչ ֆունկցիա ունի իրականացնելու։ Բոլորս պետք է իմանանք։ Երկրորդ, հիշում եք 2016 թվականին, երբ որ ապրիլին սկսվեց պատերազմը, մեր ժողովուրդը ինչ թափով գնացին լծվեցին սահման, որպեսզի պահեն երկիրը։ Ու ստացվել էր այնպես, որ մի դիրքում մի 10 հոգի տանկիստ էր հավաքվել, մյուսում տանկիստ չկա։ Մի դիրքում 10 հոգի հակատանկային զենքին տիրապետող էր հավաքվել, մյուստեղը այդ մասնագետը չկա։ Այսինքն պետությունը հիմիկվանից պետք է բոլոր ամբողջ պահեստազորին արդեն դասավորի, որ յուրաքանչյուրն իմանա, թե իր խումբը ովքեր են եւ պատերազմի ժամանակ ինքը որտեղից պետք է խմբով զենքը ստանա եւ կոնկրետ պետք է գնա։ Նման կազմակերպվածություն չունի մեր բանակը, կարծում եք նման կազմակերպվածություն չունի մեր բանակը։ Կարծում եմ, որ պահեստազորի հետ ոչ։ Բանակը բավական կազմակերպված է, փառք Աստծո, տեսանք թե մեր բանակը ինչեր է կարողանում անել, բայց պահեստազորը նաեւ ես պիտի լինեմ։ Այսինքն մենք կանայքս նույնպես եւ 15 տարեկան, ըստ օրենքի 15 տարեկանից վերև կարող են զենք կրել, չէ՞։ 15 տարեկանից վերև յուրաքանչյուր անձ պետք է իմանա պատերազմի ժամանակ ինքը ինչ պետք է անի։ Հիմիկվանից պիտի կազմավորվեն այդ խմբերը։ Իհարկե իմ ասածը թող ոչ մեկին չվախացնի, թե մենք պատրաստվում ենք պատերազմի, մեր առաջ պատերազմին քանի պատրաստ չես, պատերազմի վտանգը միշտ կա, հենց պատերազմին ամբողջությամբ պատրաստ ես ժողովրդով, ազգով, երկրով, բանակով, ամեն ինչով, այդ դեպքում պատերազմը քեզ մոտիկ չի գալու։ Ուզում եք խաղաղություն, պատրաստվի պատերազմի։ Սիրելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք միջազգայնագետ պատմաբան Սոնա Նազարյանի հետ, մենք ունենք հեռախոսազանգ։ Այո, բարև ձեզ, լսում ենք ձեզ։ Բարև ձեզ, ողջունում եմ ձեզ, ձեր ուժին։ Ես երկու փոքրիկ հարց ունեմ։ Առաջի հարցը, որ երբ որ Սադամը ռմբակոծում էր Իսրայելի պրայմեր մինիստրը ասաց, որ Ամերիկայի տվեք մեզի գործիքը, մենք կվերջացնենք գործը։ Հիմա ես էլ կոչ եմ անում մեր մեծահարուստերին։ Տվեք որոշ գումար, հարգելի մեծահարուստներ, որ մենք գնենք շաբարակակից զենքեր, որ մեր հայ զինվորը վերջացնի գործը ավելի ճշգրիտ ձևով, միայն հայոց փրկություն կա զենքով, ոչ թե հրացանով կամ այդ ռուսական ավտոմատով, մենք պետք ունենք շաբարակակից գրագետ զենքեր, որ մենք հաղթենք, հաղթանակի համար 3 բան է հարկավոր, թրապ եւ մեծի հարկավոր է, որ շաբարակից զենքեր, թող այս հարուստները իրաց
Սիրած ձերքերը տալը իրաց գրպարը, հարավատ այդ պարոս ծարուկյանը, թող հարի մի քանի միլիոն էլ հարի փոխտա մի 10 միլիոն, այդ ժողովրդի խապում Շնորհակալություն։ Պարզ է, հարցադրումը պարզ է, Կին Նազարյան։ Նախորդ հեռախոսազանգի տիրոջ ուրեմն հարցադրման շարունակություններ։ Եթե մենք մինչև հիմա արդարացի լուծում տված լինեինք նախորդ իշխանություններին, նրանց տրված լիներ քաղաքական գնահատական, նրանց բոլոր թալանածը հետ վերված լիներ, հիմա այս հարցերը լուծված կլիներ։ Բայց քանի որ նրանք են անպատիժ, բնական։ Այո, բարև ձեզ, բարի ձեզ, բարի երեկո։ Ձեր հյուրը շատ կարևոր հարցեր է քննարկում, շնորհակալություն։ Այսպիսի միտք ունեմ։ Նախ երբևէ չեմ ուզում եթերից լսել, որ ոչինչ չի փոխվել։ Հեղափոխությունից հետո շատ բան է փոխվել։ Շատ բան դեռ անհրաժեշտ է փոխել եւ ճիշտ մարդկանց օգտագործելով, ճիշտ ֆինանսական բազա օգտագործելով այդ ամեն ինչը կարելի է անել։ Այո, Բոբիկ Ռոբիկը պետք է իր ֆինանսական միջոցներով հանդերձ բռնագրավի եւ իրեն պետք է բանտել։ Այո, ես ինքս սփյուռքում եմ եւ ինձ համար շատ կարեւոր է, որ նման հանցագործները ազգիս խոշտանգողները պիտի ճաղերը յետևում լինեն, որպեսզի ես կարողանամ կամ ցանկություն ունենամ, որպեսզի հայրենիքիս օգնեմ։ Այո, հենց դա անհրաժեշտ բան է այս պահին բոլորիս համար։ Երկրորդ, այո, մեծահարուստներից կարողացեք այդ գողացած գումարը հետ կանգնել եւ երկիրս կարող է եւ զինվել ճիշտ եւ պահպանվել։ Նաեւ ուզում եմ բարձրաձայնել, որ յուրաքանչյուր զոհված զինվորի համար արտերկրում յուրաքանչյուր մոր սրտից արյուն է կաթում։ Մենք ողբում ենք դա։ Շատ ծանր է մեզ համար եւ նորից եմ ասում, հայրենիքում շատ բան է փոխվել եւ Պարոն Փաշինյանի ականջին ուզում ենք բարձրաձայնել լսելի տալ, որ այդ հանցագործները պետք է բանտվեն, որպեսզի Սփյուռքը կարողանա շնչել դեպի հայրենիքը ավելի կամովի։ Դա շատ կարևոր է։ Բարի, պարզ է։ Շնորհակալություն, բայց ես հեռախոսազանգի տիրոջը մի հարց եմ ուզում տալ։ Եթե հենց ինքը հարց է բարձրացնում, որ մինչև հիմա այդ ինքը չասեց, ես ասեմ, մինչև հիմա ոչ մեկը չի նստած։ Ովքեր էլ որ ուրեմն կալանավորված էին կամ ձերբակալված էին, ազատ են արձակված տարբեր միջոցներով։ Ամեն մեկը իր թալանը վերսը կարողացել է հեռանալ։ Շատ չնչին գումարներ են հետ բերված ուրեմն պետական բյուջե։ Ուրեմն այսօրվա իշխանությունները շարունակում են ինքնապարգևատրվել, էնել այս վիճակում։ Առանձնապես դուք Սփյուռքում եք, մի հատ եկեք երկիր ու տեսեք, ասենք երկրում բացի ճանապարհների լավ կառուցվելուց, նորմալ որակյալ ճանապարհներ կառուցվելուց եւ բանակի սննդի որակի փոփոխությունից ուրիշ ինչ եք տեսնում։ Եթե հենց ինքներդ ասում եք, որ սա պետք է բանտվի, նախ մենակ Ռոբը չէ, նաեւ Սերժ Սարգսյան կա, Լևոն Տեր-Պետրոսյան կա, որը մեր հաղթանակների են կիզակետում 94 թվականին կնքեց զինադադար Ադրբեջանի հետ եւ մեզ թողեց այս վիճակում, երբ որ ընդամենը մի 30-40 րոպե հետո կարող էինք հասնել Կուր Արաքսյան, Խառնարան եւ այսօր ունենայինք ուրեմն ավելի անվտանգ երկիր, Ադրբեջանը այսօր կխնդրեր կամ չեր էլ իրավունք ունենալ, չեր էլ հնարավորություն ունենալ խնդրելու ինչ որ տարածքներ, կունենայինք մեր կողքին նաև թալիշների, լեզգիների, ավարների, ուդիների եւ մյուսների փոքրիկ ուրեմն ինքնավար հանրապետություններ, մենք մեր արևելյան սահմանը լրիվ ազատած կլինենք ու հանգիստ ապրելու կլինենք ու հիմա շարունակում ենք պատերազմել եւ մեր սահմանները բավականին դժվար պահվող են, փակ մեր բանակին, որ կարողանում է պահել այդքանը ու մեր որդիների արյան հաշվին է պահում, իսկ այն ժամանակ այսպես չէր լինի։ Ուրեմն ոչ միայն Ռոբերտ Քոչարյանը, ընդ որում Ռոբերտ Քոչարյանն է հիմա ազատության մեջ է։
Ինչ ուզում է անում, ում հետ ուզում է հանդիպում, ում հետ ուզում է ասուլիսը տալիս, իր ուրեմն համախոհներին հավաքել է, անցել է ուրեմն հակահարձակման, Ռուսաստանի հովանավորությունը վերցնելով մի քանի ուժեր փորձում են անցնել նորից իշխանության, բա ի՞նչն է փոխվել։ Դա եմ ուզում հասկանալ։ Եթե մինչև հիմա ոչ մեկը բանտված չի, պատժված չի, թալանը ետ բերված չի, 2 տարուց ավել է անցել։ Ինչն է բա փոխվել։ Այսինքն դուք համաձայն եմ, լավ ճանապարհներ են գցել, մեկ է բանակի սնունդը փոխվել է։ Բարի, Սոնա ջան։ Որոնք բանակի սնունդը ցավոք սրտի պիտի ասեն, որ այդ սահմանամերձ, ասենք Թալիշբանի կողմերը դեռևս փոխված չի, որ առաջինը պետքա լավ նայեն հենց սահմանապահ տարածքների բաներին, հա, սահմանապահներին։ Իսկ սկսում են կենտրոնից փոխել, հա, Երևանից, Ստեփանակերտից եւ այդպես չպիտի լինի։ Ամենալավը, ամենաբարձր աշխատավարձը, ամենալավ պատառը դա պետք է լինի սահմանապահինը, ոչ թե երկրի կենտրոնում ծառայող զինծառայողինը, հետո նոր գալ երկրի կենտրոն։ Բարև ձեզ, լսում ենք ձեզ։ Բարև ձեզ, ես ողջունում եմ Բերլին, դիտի շատ ճիշտ դեկորացիոն ունի, շատ ճիշտ մտքեր է արտահայտում, բոլոր ոսկեյտագես է կստորագրում, որ Հայաստանը պետք է մի ամրոց ստեղծել, որ ավելի հզորանանք, բայց մի հարց է, արդյոք չի մտածում, որ նաև մեր սահմանները պիտի մեծացնենք մեր արևմտյան Հայաստանը հետ բերելով, այդպես ավելի մենք հզորանանք, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Լավ երազանք է, իսկ երազանքները սովորություն ունեն իրականություն դառնալու, եթե դրա ուղղությամբ աշխատում ես։ Բայց արդյոք մենք աշխատում ենք այդ ուղղությամբ։ Տեսեք, 2016 թվականին եւ 2000 արդեն հիմա 20 թվականին երկու անգամ տեղի ունեցան, հա, սահմանային մեծ բախումներ, պատերազմական իրավիճակ։ Եվ ամեն անգամ դա 16 թվականին կազմակերպողը դա Ռուսաստանն էր։ Նպատակը նա էր, որ Ադրբեջանը ինչ-որ կհասցնի գրավել, դրանից հետո հայերս պարտության անվան տակ, իբրև թե պարտություն են կրել, ստիպված են գնալ զիջումների ու կիրականացնենք այն պայմանագրի ընդրույթները, հա, Կազանյան փաստաթղթի, Մադրիդյան սկզբունքների եւ այլն, ինչին որ համաձայնվել են մեր իշխանությունները։ Այսինքն Ադրբեջանին հանձնել այն 7 ազատագրած տարածքները, որոնք մենք ազատագրել ենք մինչև 94 թվականի պատերազմի ընթացքում։ Եվ հենց որ մեր զորաբանակը անցավ հակահարձակման եւ փորձեց ետ գրավել թուրքերի վերսած 800 հեկտարը, մի բան էլ առաջ գնալ, այդտեղ արդեն Ռուսաստանը մեզ կանգնեցրեց։ Սա մեկ։ Հիմա չեմ ուզում հուլիսյան ուրեմն դեպքերին անդրադառնալ, այս տարվա հուլիսյան դեպքերին, որովհետեւ դեռ շատ բան ինձ համար պարզ չի, թե ում հրահրմամբ էր, ինչի համար էր, որովհետև եկեք մի բան նայենք, հա, նույն օրերին, հենց ամսի 13-ին, հարձակման հաջորդ օրը, ուրեմն Բաքվի գազը սկսեց հոսել դեպի Ռուսաստան, Ռուսաստանով անցավ, եւ այլն, շատ հարցեր կան, դրա համար ես հիմա չեմ ուզում դրան անդրադառնալ, բայց ամեն անգամ, երբ որ մենք սկսել ենք ուրեմն հակահարձակման անցնել, անպայման մեզ կանգնեցրել են։ Եվ եթե մենք չենք կարողանում արևելքում այդ հարցը լուծել, այնինչ պետք էր լուծել, պետք էր գնալ մինչև Քուրարաքս, ես էլի նորից եմ ասում, պատերազմն ավարտվելու է կամ Երևանում կամ Բաքվում։ Հնարավոր չի, որ սահմանի վրա անընդհատ այսպես գնանք, որտեղ սենց հյուծվում ենք մենք, գնալով պակասում ենք, գնալով թուլանում ենք։ Ենթադրում ենք, որ դա էլ հենց անում են, հյուծում են մեր ուժերը։ Իրանց ուզածն դա է, այո։ Այո, լսում ենք ձեզ, բարև ձեզ։ Ալո, շատ բարև ձեզ։ Նախ ես կուզենայի ձեզ ասել, երբ որ հեռախոսները դրած է, հնարավորություն չկա զանգել, այն ժամանակ հեռախոսների համարները դրեք, երբ որ արդեն պատրաստեք հեռախոսազանգեր վերցնել։ Երկրորդը ես այսօր վերստեսնում եմ պատմագետը ելույթներում, դες չի թվում, որ պետք է ֆորմատը փոխվի հաղորդման, քանի որ
են առաջի տարիներում էր հետաքրքիր, իսկ հիմի գալիս են Սիրելի հեռուստադիտող, այդ տեխնիկական հարցերը, եթե կարելի հաղորդումից հետո, եթե հարց ունեք հեռուստադիտողին։ Լսեք, չանցած մինչև չավարտեն։ Հարց ենք, մենք սպասում ենք ձեր հարցին, սիրելի հեռուստադիտող։ Այո, ես կաշխատեմ հարցի ձևով։ Նախ մենք պետք է հարցում տանք, թե ինչի մինչև հիմա լինելով Հայաստանի քաղաքացի տվյալ պատմագետը, այդ հարցերը չի բարձրացնում տեղում։ Դա մեկ։ Երկրորդը ինքդ կոչի անում, մենք պետք է պայքարենք։ Ես տեսնում, ոչ գաղափարապես եք դուք հարուստ, որպեսզի ժողովրդին առաջ տանել, եւ ոչ էլ ֆիզիկապես պատրաստություն ունեք, որ դուք տրվեք։ Եվ չգիտեմ ով է պատվիրատուն։ Եվ եթե ասում եք գաղութ եք, եթե գաղութ եք, ուրեմն գաղութի նման խելոք նետեք տեղները։ Եթե ազատ եք, ուրեմն ազատ գործողություն արեք, ով է մեղավոր։ Դուք քաղաքացի եք։ Արտասահմանից ոչ մի մարդու թույլ չի տրվում։ Եվ այսօրվա դրությամբ ով որ խորհուրդ է տալու խելոք մարդկանց ով կա, ոչ մեկին չի լսում ղեկավարությունը։ Դուք քաղաքացի եք, իրավունք ունեք, ըստ օրենսգրքի պահանջեք այն ինչ որ որ ընտրել եք։ Ինչ արտասահմանի եւ արտաքին քաղաքականության մասին ախոս, երբ որ դուք պատմագետ լինելով հնությունները բոլորն էլ գիտեն, ինչ որ ասում եք, ժողովուրդը լավ գիտի, դուք տեղում տեսեք ինչ է կատարվում, ժողովուրդը ոնց է ապրում, առօրյա կյանքի պատմությունից, թե չէ գրածները բան լրիվ սովոր են, ամեն մի հալի 3-4 հատ բարձրագույն փորձությունների չհաշված այդ փորձությունները ամեն ինչի մեջ։ Կարևոր է այստեղ գործել, դուք ինչ եք անում դրա համար, կարևորը դա է, որ դուք ասեք, այո, ես բանն եմ անում, այս քայլեր եւ մտածեմ ես քայլերն էլ անելուց հետո կհասնենք դրան։ Թե չէ ես ընդհանուր ժողովրդի բանականով որ մենք մեղադրենք, դուք եք ապրում այդտեղ, դուք եք ներվում, առաջի հարվածը ձեր վրա է, դա լավ է, վատ է, դուք եք ընդունում, դրա համար եւ դուք ընտրած զանգված չեք, եթե ընդունում եք որ ազատ եք, ձեր ձայնը բարձրացնեք։ Եթե գաղութ եք, ուրեմն խելոք տեղներդ նստեք։ Ժողովուրդը պետք է հասկանա սկզբից։ Եկեք ժողովուրդը զրույց արեք, բարձրացրեք հեսա մակարդակը, բանականությունը, կարող պատմությունները բան չեն տալի, միշտ Բարի, սիրելի հեռուստադիտող, արդեն կրկնում եք, բարի, շատ շնորհակալություն, ձեզ էլ շնորհակալություն։ Ես որքան հասկացա, չգիտեմ, Տիկին Նազարյան, դուք ինչպես, հարցը հետևյալն էր, դուք տեղում ինքներդ խորհուրդ տալուց, առաջարկ տալուց բացի, ինչ եք կարող անել, յուրաքանչյուր հայդ կոնկրետ դուք։ Եթե ես ճիշտ հասկացա, իմաստը հարցի։ Հեռախոսազանգիտերը բավական իրար հակասող բաներ ասեց եւ այո, ձեր հասկացածից բացի եւս մի հատ միտք կար, որին ես բոլորովին կողմ չեմ, համաձայն չեմ։ Ինչ է նշանակում, եթե գաղութ եք հանգիստ նստեք տեղներիդ։ Ոչ, յուրաքանչյուր ժողովուրդ ազգային ազատագրական պայքար մղելու իրավունք ունի եւ իր ազատագրությանը ձգտելու իրավունք ունի։ Ես համաձայն չեմ, որ գաղութ եմ, պիտի նստեմ տեղս, այդպես չի։ 1. Երկրորդը պատմաբան եմ, թե ինչ մասնագետ եմ, ես այս պահին պատմության մասին համարյա չխոսեցի, ընդհանրապես պատմությունը ինձ օգնում է հասկանալ այսօրվա իրավիճակը եւ ճիշտ կազմակերպել ապագան ու ներկան։ Պատմության հիմնական ուրեմն ֆունկցիան դա է։ Երկրորդ, հեռախոսազանգիտերը բոլորովին չգիտի թե ով ինչ գործ է անում եւ դրանից հետո մեղադրում է։ Ուրեմն յուրաքանչյուրս որպես քաղաքացի ինչ որ մի ֆունկցիա կատարում ենք այս երկրում, հենց այն որ ապրում եմ, որդի եմ ուղարկել բանակ, ընտանիքս ամեն մեկը միտեղ աշխատում է եւ բոլորը աշխատում են պարտաճանաչորեն եւ հնարավորինս ազնիվ ու մաքուր։ Ես ինքս տարիներ շարունակ կրթում եմ սերունդ եւ կարծում եմ լավ եմ կրթում, որովհետեւ իմ ուրեմն ուսանողները ովքեր հետագայում ինձ սիրով են հիշում, կապը պահում են եւ հաճախ են անդրադառնում իմ խոսքերին, հիշեցնում, նույնիսկ իրենք են հիշեցնում բաներ, որ ես չեմ հիշում, որ այդպիսի բաներ եմ ասել եւ իրանք դա ուղեցույց են պահում իրենց կյանքում։ Ես կարծում եմ, որ ես ինչ-որ մի բան արել եմ։ Իհարկե ես գոհ չեմ իմ արածից, որովհետեւ ես կուզենայի ավելին անել, բայց ես դրա հնարավորությունը չունեմ, ինձ չի տրվել այդ հնարավորությունը։ Տիկին Նազարյան, արդարանալու խնդիր չկա։ Ինչ եք առաջարկում։ Այն ինչ որ ես հիմա խոսում եմ, դրանք առաջարկներ են։ Մի բան, որ իմ առաջարկները եթե չեն ընդունվել
է, դա իմ մեղավորությունը չի։ Ասում եմ պետքա կադրեր ունենան, որ այդ կադրերով կարողանան լավ աշխատել եւ այլն։ Ներողություն, այդ կադրերը պետքա ընտրի իշխանությունը։ Ոչ մեկը չի կարող գնալ ասել, ես գալիս եմ այս ոլորտում կոմոդ աշխատեմ, որպեսզի ասենք կրթության ոլորտը կարգի բերեմ կամ ասենք կարգի բերեմ մշակույթի ոլորտը կամ ինչ-որ մի ոլորտ։ Ոչ մեկ յուրաքանչյուրին պետք է, այո, շատ լավ կադրեր են դուրս մնացել երկրի պետական կառավարման, ուրեմն շրջանակներից, որոնց ես ինքս կուզենայի, որ այդ մարդիկ լինեին պետության կառավարման, ուրեմն օղակներում եւ հաստատ գիտեմ, որ իրանք մեծ գործ կկարողանային անել։ Եթե ես որպես քաղաքացի ու որպես մտահոգ քաղաքացի առաջարկներ եմ անում, ես այստեղ հանդես եմ գալիս ընդհանրապես որպես քաղաքացի։ Կընդունեն, չեն ընդունի, արդեն ես չեմ կարող ասել։ Չեն ընդունի, ես ուղղակի կտխրեմ։ Ես կձգտեմ էլի պայքարել։ Կընդունեն, ես ուրախ կլինեմ եւ կկարողանամ, եթե ինչ-որ մի բանով կկարողանամ աջակցել, կողքները կանգնել հենց այսօրվա մեր իշխանությունների, ես մեծ սիրով դա կանեմ, ու շատերը մեծ սիրով կանեն, բայց չունեն այդ հնարավորություն, չի կարելի մարդուն մեղադրել նրա համար, որ ինքը դու ինչ ես արել կամ ֆիզիկապես չես կարող։ Իմ առաջարկն է հենց դա է, տարեք ինձ սովորացրեք նույնիսկ զենք կրել, ես լավ կրակել գիտեմ, օրինակ, հա, մյուս բաներն անել, որպեսզի եթե պետք լինի, ես կարողանամ անել, ինքս ինքնուրույն անել չեմ կարող։ Տեսեք, Վովա Վարդանովը ինչ մեծ գործ է անում։ Նա անընդհատ խմբեր կազմած երիտասարդներին կազմակերպում է, ուրեմն ռազմավարության դասընթացներ եւ յուրաքանչյուր մեկը, որ Վովա Վարդանովի դասընթացներին մասնակցում է, նա արդեն պատրաստի զինվոր է։ Վովա Վարդանովի դասընթացների նման դասընթացներ պետք է լինեն մեր բոլոր դպրոցներում, բոլոր ուսումնական հաստատություններում, քոլեջներում եւ այլն։ Այդպես պետք է պատրաստվի երիտասարդը վաղվա պատերազմին։ Տեսեք, պատերազմին չեմ ասում, հենց պատերազմին։ Կամ կրթությունը, ես էլի եմ բերում, կրթության հարցը շատ կարեւոր է։ Մեր երեխաները պետք է ստանան հայեցի կրթություն, լավ պատմություն իմանան, հայրենաճանաչ լինեն, լավ աշխարհագրություն, լավ ռազմագիտություն եւ այլն։ Այնինչ հիմա գնում է հակառակ տենդենսը դրանք թույլատնում են։ Գիտեք, եթե մենք ապրելու լինեինք եվրոպական պետություն, որևէ պետությունում, ես ինչ որ միտեղ կարող է համաձայն լինեի, չնայած էլի համաձայն չէի լինելու իմ հատկություն։ Տեսեք, հիմա Ֆրանսիայում ամեն ուրեմն 3/4-ը արդեն սև ներգաղթյալներ են։ Ուրեմն արաբներ, թուրքեր եւ այլն։ Նույնը եվրոպական մյուս պետություններում է։ Տարիներ հետո այս պետությունների դեմքը փոխվելու է։ Շեկերի փոխարեն դուք սև դեմքեր եք տեսնելու։ Եվ տեսեք, որ հենց այդ ներգաղթյալները ինչ մեծ խնդիրներ են առաջացնում տվյալ պետությունների համար։ Անընդհատ ահաբեկչական գործողություններ, թալաններ, նարկոտիկի ներկրում եւ այլն։ Եթե մենք պիտի ապրենք այս տարածաշրջանում, մենք պիտի ապրենք որպես հայ, որպես հայկական պետություն։ Եթե մենք որպես հայ չենք ապրելու, ընդհանրապես որպես sense հերթական ամբողջ ենք ապրելու, անդեմ, ապազգային, ուրեմն ավելի լավ է որ այս թշնամական ուրեմն բանում շրջապատման մեջ չապրենք, հենա կվեկենանք կգնանք մի որևէ հանգիստ երկիր, այնտեղ հանգիստ կապրենք, էլ ինչի համար ենք մենք այստեղ ապրում, եթե որպես հայ չպիտի ապրենք։ Եվ նաև պիտի շարունակեմ որպես հայ ապրելու համար այս երկիրը այո պիտի դառնա ամրոց։ Ամրոց դառնալու համար մենք բոլոր բնակավայրերում նաև պետք է ունենանք ռմբապաստարաններ։ Մեր հոսպիտալները ամեն րոպե պետք է պատրաստ լինեն։ Մենք ինքներս էլ հենց ես, որ մեղադրում եք, հենց ես պետք է պատրաստ լինեմ պատերազմի։ Կգնամ սնայպեր կկանգնեմ, թե կգնամ զինվոր կխնամեմ, թե կգնամ ինչ-որ մի գործ կանեմ, դա ես պիտի իմանամ հիմիկ բանից, իմ ասածն էլ իմ առաջարկն է։ Նազարյան, այո, ասել եք արդեն։ Կազմակերպեն բոլորին, բոլորս պիտի մասնակից լինենք երկրի պաշտպանությանը։ Շնորհակալություն, զանգ ունենք, լսում ենք ձեզ։ Բարի երեկո, ողջունում եմ ձեր հաղորդումը եւ ողջունում եմ ձեզ Տիկին Նազարյան։ Տիկին Նազարյան, այտենց ամբախ զանգեր կլինեն, բանի տեղ մի դրեք մի վրդովեք, լուրջ մարդիկ չեն այդ կարծիքները արտահայտողները, մի կողմ թողեք հետի։ Ես շատ մեծ կասկածանք ունեմ, որ Քոչարյանի ազատ արձակվելուց հետո հարձակվեց Ադրբեջանը մեզ վրա։ Ես նույնիսկ կասկածանք ունեմ, որ Քոչարյանի եւ Ալիևի մեջ գաղտնի կապ կարող է լինել, որտեվ ստեղծել Հայաստանում քաոս, ում ձեռք կտար, Սերժին ձեռք կտար, Քոչարյանին ձեռք կտար եւ ուրիշ մի քանի հոգիների։
ուղղակի մեր բախտը բերել է Տիկին Նազարյան, որ մենք դարերով շարունակ պատերազմների մեջ լավ ստրատեգ ենք եղել։ Մենք ղեկավարել ենք բյուզանդական բանակներ, ֆրանսիական բանակներ, ուրիշ բանակներ երկրների։ Մեր բախտը բերել է, բայց հավասար կորուստների դեպքում դուք ճիշտ եք, մենք տանուլ կտանք, որտեղ Ադրբեջանը 8 միլիոնա, 10 միլիոնա, մենք չգիտեմ 2.5 Եթե հարց չունեք, ես ուրիշ մեզ մնացել է 2 րոպե, եթե հարց ունեք, խնդրեմ հարցը։ Իմ կասկածանքը արդյոք դուք նույնպես ունեք, որ Քոչարյանի եւ Ալիևի մեջ թակից տեխնիկա կա այս պատերազմի համար։ Ես ինձ թույլ չեմ շնորհակալություն հարցի համար, ես ինձ թույլ չեմ տա ուղղակի կասկածանքի հիման վրա ինչ որ կարծիք հայտնել, գտնում եմ, որ դրա համար պետք է ունենամ հիմնավոր պատճառներ, բայց չմոռանանք, որ 1920 թվականին մենք ունեցել ենք նման իրավիճակ, երբ հայ բոլշևիկները Լենինի օգնությամբ թուրքական բանակը բերեցին Հայաստանի վրա, որպեսզի թուրքական բանակի շնորհիվ անցնեն իշխանության։ Եվ այդպես էլ եղավ։ Ռուսաստանը զինեց Թուրքիային, Լենինը զինեց Քեմալին, Քեմալը հարձակվեց Հայաստանի վրա, հետո Լենինն ու Քեմալը կիսեցին Հայաստանը միմյանց միջև, այս խորհրդայնացված կոչված, այսինքն Ռուսաստանի կողմից օկուպացված Հայաստանը դարձավ խորհրդային, այսպես ասած, Հայաստան, այսինքն ռուսական տիրապետության տակ, իսկ մնացածը Կարս, Արդահան, Սուրմալու եւ այլն անցան Թուրքիային, իսկ Նախիջևանն էլ տվեցին Ադրբեջանին, Արցախը տրվեց Ադրբեջանին եւ այլն, այսինքն Ռուսաստանը 1920-21 թվականների ընթացքում կիսկսեց մեր տարածքները հարևաններին։ Եվ հիմա նրանք, ովքեր մտածում են, թե Ռուսաստանը մեզ օգնություն է տալու, դա սխալվում են, որովհետև Ռուսաստանի 102-րդ ռազմաբազան մեզ պահելու համար չի Թուրքից, այլ ընդհանրապես մեզ իր տիրապետության տակ պահելու համար է։ Եվ եթե իր շահերը ինչ որ պահի համընկնեն Թուրքիայի հետ, եւ նրանք ցանկություն ունենան իրար հետ մի խոսքով եթե համընկնեն իրենց շահերը շատ հեշտությամբ Ռուսաստան նորից տանուլ կտա Հայաստանը եւ կդնի զոհի կարգավիճակում Սովորաբար ասում են պատմությունը կրկնվում է ցավոք սրտի Աստված չանի որ կրկնվի կամ Սերժ Սարգսյանի մասին նման բան չեմ ասի բայց այն որ սա նույնպես ռուսական շահերն էր հետապնդում այս հուլիսյան իրադարձությունները ես դրանում վստահ եմ, ուղղակի թող մի փոքր էլ ժամանակ անցնի, նոր դրա մասին խոսենք, որպեսզի կասկածանքների բանով չխոսենք, ավելի լուրջ խոսենք։ Տիկին Նազարյան, մեր հաղորդաժամը վերջացավ, մենք պետք է հրաժեշտ տանք, սիրելի հեռուստադիտողներ, շնորհակալություն, որ ակտիվ եք, շնորհակալություն, որ հետևում եք մեր աշխատանքին, ստուդիայում էր Գայանե Առաքելյանը, բարին ընձեզ։